Այսօրվա իհարկե համար մեկ հարցը դա Փաշինյանի մոտակա այցելությունն է Ռուսաստան եւ այն իրադրությունը, որի պայմաններում տեղի ունենում դա։ Հիմա կամ շատ գերագնահատում են մեր քաղաքական իրավիճակը կամ թերագնահատում են։ Ես կողմնակից եմ ոչ այն կողմը նայել, ոչ էլ այս կողմը նայել։ Ես դա քաղաքականության մեջ կա այսպիսի մի արտահայտություն կոչվում է տեղատվություն, հա, մակընթացություն եւ տեղատվություն։ Ես կարծում եմ կարելի է տեղատվություն համարել այսօրվա հայ-ռուսական հարաբերությունները ելնելով մի շարք հանգամանքներից, բայց ասեմ, որ նման երևույթներ եւ երկկողմ հարաբերություններում են շատ լինում պետությունների միջև եւ նաեւ միջազգային հարաբերությունների շրջանակներում, այսինքն եթե ալյանս գոյություն ունի տվյալ պետությունների միջև եւ օրինակները շատ են, վերցնենք Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Եվրոպա այսօր, ինչ է կատարվում, հա։ Իրոք շատ լուրջ խնդիրներ կա նրանց միջև։ Նույն հապկը, որի մասին մենք այդքան խոսում ենք, ինչ է այնտեղ ամեն ինչ հարթ եւ պարզ եւ հասկանալի է, ոչ։ Վերցրեք նույն հապկի շրջանակներում, մինչև ես հատուկ կանդրադառնամ նրան, Ռուսաստան Բելարուսիա հարաբերությունները, վերցրեք Ռուսաստան-Ղազախստան հարաբերությունները։ Եթե ուզում եք իմանալ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները հապկի շրջանակներում ամենաօրինակելինն է։ Եվ ես միշտ ասել եմ, մեզ համար ոչ թե հապկը առաջին պլանում է, այլ հայ-ռուսական հարաբերությունները հապկի շրջանակներում։ Այդ երկու երկրների միջև եմ ես տեսնում այն համագործակցությունը ռազմաքաղաքական եւ բոլոր վեկտորներով, որոնք գոյություն ունեն, որովհետեւ մենք Ռուսաստանի հետ բացի ամեն ինչից կապված ենք բազմաթիվ միջազգային պայմանագրերով, բազմաթիվ թելերով եւ ռազմական, եւ տնտեսական, եւ ֆինանսական, այնպես որ այսպես մի կողմ դնել եւ ասել, որ հայ-ռուսական հարաբերությունները այսօր վտանգված են, ես չեմ հավատում եւ համաձայն չեմ ելնելով մի պարզ ճշմարտությունից։ Տեսեք, անգամ հնչում է այնպիսի բաներ, որ Հայաստանը կարող է դուրս գալ ուրեմն ռազմական դաշինքից, զորքերը այստեղից կարող են հանել, գիտեք ինչ կա, դա էլ գալիս է այն բանից, որ մարդիկ չեն հասկանում, թե ինչ է կատարում։ Ռուսական զորքերի ներկայությունը այստեղ սահմանների վրա եւ մեր բոլոր պայմանագրերը ռազմական ոչ թե միայն ուղղված են Հայաստանի պաշտպանության եւ շահերին, այլ առաջերտին Ռուսաստանի։ Այդ զորքերը 102-րդ ուրեմն ռազմաբազան, որ գտնվում է այստեղ, առաջին հերթին ապահովում է Ռուսաստանի հարավային ֆլանգի պաշտպանությունը։ Այնպես որ ինչքան էլ որ ուզենան մեր Հայաստանի եւ Ռուսաստանի թշնամիները եւ ախոյանները, որպեսզի այդ ճանապարհով գնա, դա ես կարծում եմ, որ մոտ ապագայում եւ այս դարում անհնար է, որովհետեւ այդ դեպքում եւ Հայաստանը կկորցնի եւ Ռուսաստանը կկորցնի։ Ռուսաստանը երբեք չի գնա նման քայլի եւ Հայաստանն էլ չի գնա նման ուրեմն ճանապարհով։ Սա մեկ։ Հիմա կոնկրետ ինչ կարող է լինել եւ ինչ է սպասվում այս այցելության ժամանակ։ Մի քանի այնտեղ հարցերի բլոկ կա, որոնց եկեք մենք անդրադառնանք։ Հա, եւ առաջին հերթին դա հապկի խնդիրն է, որը բավական սրված է եւ ռուսական, ես կասեի, հակահայկական լրատվամիջոցները եւ Ռուսաստան եւ այստեղ խոսում են այն մասին, որ մենք փչացրել ենք հարաբերությունները ոչ միայն Ռուսաստանի հետ, այլև հապկի շրջանակներում, քանի որ Խաչատրովի հետ կապված այդ ամբողջ ուրեմն ինցիդենտը, որ տեղի ունեցավ։ Ես ասեմ, իհարկե այստեղ հաճելի բան չէր դա, բայց դրա շուրջը ստեղծել նման մի ահավոր պատմություն, ես կարծում եմ, որ դա բոլորովին չի նպաստում մեր երկու երկրների հարաբերությունների հետագա զարգացմանը։ Նախ գիտեք ինչ կա, եթե մի քիչ հետ գնալ ունենք ռետրոսպեկտիվ, նույն Խաչատրովին մի տարի փաստորեն ոչ Բելարուսիան, ոչ էլ մասնավորապես Ղազախստանը չէին թողնում, որ նա ընտրվեր։ Հիմա ինչ կատարվեց, ինչի համար սկսեցին այդքան իրան սիրել եւ իրեն պաշտպանել այդ ձևի։ Վերջին հաշվով ինչի մասին է խոսքը։ Խաչատուրովը ունի խնդիրներ Հայաստանի իրավական համակարգի հետ, անկախ նրանից թե նա ով է։
Այստեղ սխալը միայն եւ միայն կայանում է նրանում, որ նրան պետք է բերել եւ նոր այդ հարցը բարձրացնել, որտեվ քանի որ նա որպես նախագահ այդ կազմակերպության գտնվում էր իր պաշտոնական ուրեմն դիրքերում, նա անձեռնամխելի էր Ռուսաստանում, այսինքն դա անձեռնամխելիության օրենքն է, որը գործում է միայն եւ միայն դեսպանատալ երկրում։ Եթե դիվանագետը կամ անձեռնամխելի անձնավորությունը, դրանք դիվանագետներ են, եթե վերադառնում է իր երկիրը, նա այլևս կորցնում է իր իմունիտետը։ Այնպես որ նրան բերել եւ այստեղ դատել, դա միայն եւ միայն Հայաստանի ներքին գործն է։ Հիմա դա վերցնել եւ մատիփաթաթան սարքել։ Ես խոսում եմ միջազգային իրավունքի տեսակետից, ասել որ դա ուղղված է հապկի դեմ բոլորովին։ Եթե ես չեմ հասկանում, եթե դա լիներ Սոլսբերգը, Ստոլտենբերգը, ներողություն, ՆԱՏՕ-ի նախագահ, եթե նման բաներ ինչ է, նրան չէին դատելու, հետ չէին կանչելու, իհարկե կարող էին։ Սա մեկ։ Պաստորեն սա, ես նորից եմ կրկնում, օգտագործվում է մեր հարաբերությունների վրա ստվեր գցելու համար։ Այնպես որ հիմա արդյոք կմնա դա թե չի մնա, որովհետև մինչև 2020 թիվը կարծեմ մեզ է պատկանում այդ։ Հիմա եթե բան լինի, իրեն փոխեն, ես չեմ կարծում, որ դրանից ողբերգություն կլինի Հայաստանի արտաքին քաղաքականության համար։ Եկեք մի հատ մտածենք, թե այս ընթացքում, երբ որ Խաչատուրովն այնտեղ բաններ, գլխավոր քարտուղարներ, ինչ օգուտ է տվել Հայաստանին։ Իմ ամենամեծ թերությունն է, որ ես շատ անկեղծ եմ խոսում։ Ադրբեջանի ցանկությունը իհարկե կա։ Ադրբեջանի, սա հիմա մենք կվերադառնանք դրան։ Կամ այնտեղ Տիգրան Սարգսյանի մասին է խոսքը, Տիգրան Սարգսյանը ինչ է անում այդ ԵՏՄ-ի շրջանակներում, սա իհարկե այլ հարց է։ Հիմա այս իրադրությունը շատ ակտիվորեն եւ շատ ճարպկորեն օգտագործում են Բաքվի քաղաքական տեխնոլոգները սրելու համար հարաբերությունները ոչ թե Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ, այնտեղ արդեն սրվելու տեղ չկա, այլ Ռուսաստանին ամեն կերպ ուղղորդել դեպի Հայաստանը որպես թշնամի պետություն։ Եվ եթե դուք ուշադիր հետևեք ադրբեջանական մաս մեդիան, գիտեք, Գեբելսը մոտը երևի երեխա կլիներ նրա, թե ինչ է կատարվում, ինչ ձևի են նրանք դա այսպես ասած մատուցում, ինչպես են Ռուսաստանի հետ իրենց հարաբերությունները ներկայացնում։ Այս պետության մեջ, այս տարածաշրջանում ավելի մեծ բարեկամներ, քան թե Ռուսաստանը եւ Ադրբեջանը չկան, եւ Ադրբեջանը եւ Ռուսաստանը անպայման պետք է ամեն ինչ անի, որպեսզի Ադրբեջանի հետ հնարավորինս ավելի մերձենա, որպեսզի մեկուսացնեն Հայաստանի նման ագրեսոր պետությանը, ագրեսորն էլ ինչ ձևի ագրեսոր, որը գրավել է ուրեմն իրենց Երևանը, որը սա է արել, նա է արել, եւ այս բոլորը հասկանում եք, դժբախտաբար մենք հաճախ ակաժներս թափ ենք տալիս, ես երեկ էլ ասեցի, ամսի 3-ին, սանի 4 օր առաջ, թուրքալեզու Բիշկեկում թուրքալեզու ուրեմն երկրների սամիթը տեղի ունեցավ, որտեղ նորից լուտանք եւ կեղտ թափվեց Հայաստանի վրա Ադրբեջանի կողմից։ Եվ մեր արտաքին գործերի նախարարությունը Պավլիկ Մարոզովի պես լռում է։ Ինչպես կլինի, ես չեմ հասկանում։